խնդրություն արի ու ինձ գիր կտար։ Մի թող, որ ծխամ ու մոխիր դառնամ։ Կայծերը սիրուս անվերջ բորբոքիր։ Հրդեհի հրում դու ինձ ճարակիր, քանզի լավ է, երբ սիրուց ես սերվում, քան թե անսեր ու մոխիր ես դառնում։ Աղջիկ եմ Սասունցի, խոսք Հակոբ Ալիխանյանի, երաժշտությունը Միքայել Ոսկանյանի, կատարում է Արփինե Մովսիսյանը, պարակցում է Ծիրանի ծառ պարային ստուդիան, գեղարվեստական ղեկավար Անահիտ Աղաբեկյան, բուրըն ծափերով ենք դիմավորում։ Գեղեցկուհի հայուհի։